ste uçar kusen, boyu uçinar kusen, aşkere kumar kusen. Boyu uçinar kusen, aşkere kumar kusen. Yez ahçengem azuzem, gafiz kim aşam kusen. Voske başingem hakel, dagim voske na kusen. Voske başingem hakel, dagim voske na kusen. Քանաձորի կերպարվեստի թանգարանում կայացավ լուսանկարիչ Անտոն Սենկոյի լուսանկարների ցուցահանդեսը, որը ամփոփում էր Հորովել երգի պարի անսամբլի անցնող 1 տարվա համերգային գործունեությունը։ Ցուցահանդեսին ներկա էին հոգևոր դասի, մարզային եւ համայնքային իշխանության ներկայացուցիչներ, անսամբլի երկրպագուներ։ Հորովել երգի պարի անսամբլի հետ մենք բավականի երկար տարիների համագործակցության փորձ ունենք, բայց այս անգամ փորձեցինք հենց կերպարվեստի ոլորտում համագործակցել։ Արդեն ներկայացվեց, որ ֆոտոպատմություն նվիրված է ասամբլի 1 տարվա շրջակայություններին, համերգներին եւ հրաշալի առիթ էր պարզապես թանգարանում ներկայացնելու համար, որը մեծ սիրով ընթերացել ենք։ Ստեղծագործական կոլեկտիվ հարշակելու համար պետք է օգտագործել տարբեր միջոցներ։ Իհարկե մենք մտածում ենք, որ Հորովելը երկի պարի անսամբլը եւ նա միայն պիտի երկի եւ պարի, բայց սա նաեւ մի միջոց է մեր անսամբլը ավելի ճանաչելի դարձնելու, հանդիսատես ներգրավելու համար։ Այս ֆորմատով էլ կարելի է նաև հանդիսատես ներգրավել, եւ ոչ միայն այս ֆորմատով, մենք անընդհատ պրոպոզիցիաների մեջ ենք նոր ձևեր, նոր մոտեցումներ, որպիսի ավելի շատ խոսվի մեր անսամբլի մասին։ Արդեն 1 տարի է, ինչ լուսանկարիչ Անտոն Սենկոն աշխատում է Հորովելի հետ։ Այս ընթացքում հասցրել է նկարել 7 համերգ եւ համատեղ նոր ստեղծագործական ծրագրեր են պլանավորում իրականացնել։ Այս ցուցահանդեսը համագործակցության սկիզբն է։ Անսամբլի անդամները շատ ստեղծագործ են։ Եվից ոգեշնչեցին ու ցակես գաղափար, որ այն ամբողջ աշխատանքը, որ մենք արել ենք միասին, ցույց տանք մարդկանց, որպեսզի տեսնեն ինչ է կատարվում կուլիսներից դուրս։ Գաղափարը առաջարկեցի անսամբլի ղեկավարությանը։ Նրանք էլ համաձայնվեցին եւ ահա մենք այստեղ ենք։ Լուսանկարիչը սև եւ սպիտակ լուսանկարներով ցույց է տվել փորձերի ընթացքում կատարված դրվագները, իսկ գունավոր նկարներով հիմնական ծրագրի ելույթներից դրվագներ։ Քանի որ միշտ Հորովելը ներկայանում է նորովի, այս նկարների միջոցով Անտոն Սենկոն հանդիսատեսին գրավում եւ ուղերձ է հղում։ Իմ ուղերձն է անպայման այցելել Հորովել երկի պարի անսամբլի համերգներին, որ քաղաքում էլ այն լինի։ Ինքս էլ հաճելիորեն զարմացած էի, քանի որ տարբեր քաղաքներում նրանք ծրագրի մեջ որոշ կատարումներ հանում էին, փոխարենը մեկ ուրիշը ներկայացնում։ Նկարները կոչված են ցույց տալու ինչ որ պահեր, որ մարդիկ շարժման մեջ կարող են չնկատել։ Այսինքն լուսանկարները այն ճիշտ պահի արված ակնթարթներն են, որը պետք է գրավի նոր հանդիսատես։ Հույս ունեմ ցուցահանդեսը կտեսնեն եւ ցանկություն կունենան ներկա գտնվել համերգին։ Ցուցադրությունից տպավորությունները մեծ էին։ Հորովելցիները փաստում են, սա իր տեսակով յուրահատուկ ցուցադրություն էր։ Այն հանդիսատեսին ներկայացնում է Հորովելի բեմական եւ կուլիսային կյանքը լուսանկարչի որսած ակնթարթների միջոցով։ Նկարներ, որոնք խոսող նկարներ են, որոնք պատմում են ամեն մի պարը, ամեն մի երկը, ամեն մի նվագը, երաժշտությունը։ Ասեմ, որ նման բան մեր քաղաքում առաջինն է, որպես երկի պարի անսամբլի ցուցահանդես կարելի ասել, պատկերների, ֆոտոպատկերների միջոցով առաջինն է, եւ մենք զգում ենք, որ հանդիսատեսը, մեր ներկա հյուրերը շատ դրական են վերաբերվում մեզ, արված գործին հիացած են։ Տպավորությունները շատ հետաքրքիր են, որովհետեւ այստեղի ներկա հիմնական այդ հանդիսատեսը մեծ մասը մեզ բեմի վրա տեսել է բարելիս, եւ այսօր իրանք տեսնում են ստատիկ վիճակով։ Եվ ինչպես նկատեցիք, այստեղ կան նկարներ, որոնք պատմում են մեր կուլիսային փորձային պրոցեսի մասին, որը հանդիսատեսը միանշանակ չի տեսնում, եւ սա նաեւ միջոց է, որ հանդիսատեսը ծանոթանում նաեւ կուլիսից այն կողմ կատարվող աշխատանքի պրոցեսի մասին տեղեկություն։ Մինչ այս ֆոտոցուցահանդես տեղի ունեցել նաև Երևանում, Նարեկացի արվեստի կենտրոնում, որտեղ ներկայացված էր 26 աշխատանք։ Վանաձորում աշխատանքները 41-ն են, այն կցուցադրվի մինչև հոկտեմբերի 28-ը, որից հետո հանդիսատեսը նոյեմբերին կարող է ներկա գտնվել Հորովելի բարեգործական համերգին։ Աշխեն Սուքիասյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանակ։